Շնորհակալություն, պարոն Սոնյան, ոչ միայն կողմ եմ, այլև պետք է խնդրեմ ներողամիտ լինել, որովհետև դժվար եմ խոսում, հեվում եմ եւ դիմակի պատճառով եւ ինչպես ուզում եմ անպայման ավարտած լինել։ Նախքան կանցնեմ բուն ելույթիս, իսկապես անհատ մտքեր են հնչում այստեղ։ Մի տեսակ անհարմար եմ զգում համեմ պարզաբանումներ տալ, բայց չէ՞ որ կա բաներ, որ ուղղակի չենք ասում, բայց դա այդպես է, այսինքն համեմատելին պարոն Թունյան, պետք է համեմատել համեմատելի հետ։ Խնձորը տանձի հետ չեն համեմատում։ Երբ որ գալիս եք, ասում եք գալիք տարի, տեսեք ինչ ցածր է լինում գույքարկը, որ այսօր բարձր է, այո, որտեղ գալիք տարի 25%-ով է լինելու ընդհանրը։ Համեմատեք 26 թվին ձեր բնական, որ այստեղ մանրակրկիտ հաշվեցիք, 26 թվին վճարելի գույքարկը այսօրվա հետ։ Սրանք են համեմատելի, եւ չեք կարող 25%-ը 100%-ի հետ համեմատել։ Կամ գիտեք ինչ եք 6 տարով անում, որովհետև բերը անտանելի ծանր է, այո, դրա համար էլ 6 տարով եք անում, աստիճանաբար եք ներդնում, որտեղ բերը բարձր է լինելու ու անխտիր բոլորի համար, եւ այստեղ չգիտեմ ինչ են վիճում, գույքարկը բարձրանում է թե չէ, միանշանակ եւ բոլորի համար, սա որ լինի պարզ, կամ ինչ նշանակում, եթե հիմա սա չընդունենք, արդեն օրենք ենք ընդունել անցած տարի նորից այս քաղաքական մեծամասնության թեթև ձեռքով եւ կվճարեք շատ անգամ ավելի, պարս գործողություն կարելի անել, հետաձգել դրա կիրառության ժամկետը, այդքան բան են անբարեխիղճ վաճառողներ կան, չէ՞, որ մինչև զեղչեր անելը 100% թանգացվում, հետո 20% զեղչ են անում, ով կասի, որ զեղչ չեն արել, արել են, բայց մինչև այդ 100% թանգացրել են, դա ինչ ասելու բանա։ Պարոն Պողոսյան, ձեր նաև երեկվա ելույթի մի քանի բանին պետք է առադառնամ։ Ես ասում Երևանի քաղաքապետարանը չի տվել կարծիք, որը հիմնական շարունակ է հանդիսանում, դուք ասում եք, իսկ դուք ինչ գիտեք։ Ես գիտեմ այս նամակից, սա ձեր վերադասի ստորագրությամբ նամակ է, նշել եմ, որոնք ուղված Էդուարդ Աղաջանյանին, վարչապետի աշխատակազմի ղեկավար, որտեղ սևը սպիտակով գրված է, հայտնում ենք, որ նախագիծը ներկայացվել է նաև Էկոնոմիկայի նախարարության, Կենտրոնական բանկի, ինչպես նաև քաղաքապետարանի քննարկմանը, սակայն վերջիններից դիրքորոշումը ֆինանսների նախարարություն դեռևս չեն ներկայացվել։ Վստահ եմ, որ դավադրության տեսության կողմնակից չեք առնվազն հույս ունեմ, եւ հասկանում եմ, որ ես այս նամակը ունեմ կառավարության կայքում տեղադրված փաթեթի միջից, որտեղ կարդացել եմ։ Մի քանի շատ այլ հետաքրքիր բաներ եմ կարդացել այդտեղ, որը վերաբերում է, երեք դուք նորից ձեր ելույթում ասացիք, որ տեխնիկապես պատրաստ ենք ներդնելու։ Այնինչ էլեկտրոնային կառավարման ենթակառուցվածքների ներդրման գրասենյակը, այն է ԷԿԵՆԳ-ը նշել է, միաժամանակ հայտնում ենք, որ մեր տվյալներով համայնքներում ներկայում առկա էլեկտրոնային տեղեկատվական համակարգերը հնարավորություն չեն տալիս ապահովելու վերոնշյալ օրենքի նախագծով նախատեսված փոփոխությունների կիրարկումը, եւ անհրաժեշտ է դիտարկել համայնքներում նոր էլեկտրոնային տեղեկատվական համակարգերի ներդրման հնարավորությունը օրենքով նախատեսված դրույթները պատշաճ իրականացնելու նպատակով։ Սա ուղղակի արձանագրում է, որ անգամ տեխնիկապես պատրաստ չեք այս օրենքի ներդրմանը։ Բայց եւ այնպես, ինչ եք արել դուք։ Հենց որ հրապարակեցի գույքարկի մասին օրենքի նախագիծը, ես երեք հիմնական թեզ եմ նշել, որտեղ շեշտել եմ, որ այո, ռեֆորմ պետք է, եւ այստեղ ուզում եմ նորից ձեզ առադառնալ ու խոսքը սողել պարոնտան, երբ որ մենք ասում ենք ռեֆորմ, անպայման չի հարկի բարձրացում, եւ որևէ մեկը լուսավոր Հայաստանից ռեֆորմներին դեմ չի, եւ հարկի բարձրացումը անպայման չի, որ նույնական ազգի ձեզ մոտ ռեֆորմի հետ, դուք իհարկե կպնդեք, ի՞նչ եք տեսնում։ Եվ ահա ինչ է արձանագրել, որ ես կողմեմ շքեղությունը հարկելու, ես այս մասին բարեբերաբար խոսել եմ, որ 100 միլիոնից ավելը պետք է ավելի շատ հարկվի, եւ 1.5% 200-ից ավել նորմալ առաջարկա, ինձ հասկանալի, ես նաեւ իմ մոտեցումների մեջ եմ, բայց դուք ի՞նչ եք արել, վերցրել եք միայն բարձրացնելու հատվածը, մինչև 10 միլիոնը պետք է ուղղակի չհարկվի, որովհետև դա նույն նախորդ 3 միլիոնը, ինչու, որովհետև գույքին տիրապետել չի նշանակում ունենալ համապատասխան չափի եկամուտ, եւ որ օրինակ եք բերում հարգերիներս, այդտեղ եկամտային միջոցները գնահատված, ասենք կարող է նպաստառու աթոշակարու է, բայց 100 կարող է, քանի դեռ այն նպաստների համակարգի բարեփոխումը, որոնց մասին խոսում եմ, չի արվել, ուրեմն սա էլ պետք է անեք զուգահեռաբար, չեք կարողանալ մեկը մյուսից անջատ, որովհետև անարդար եւ ապա սոցիալական երևույթ է ստացվում։ Հետևաբար այսօր պարտավոր եք մինչև 10 միլիոն չհարկել, ինչպես նաեւ եկամուտներից ենթադրելով, թե ինչպիսին է եկամուտը գործակիցներ ներդնել, ուսումնասիրելով համայնքում ունեցած տեղեկատվությունը։ Հետևաբար այո, մեկ հատված ընդունվել է, բայց
ոչ մնացածը, որոնք անընդունելի են դարձնում ռեֆորմը ինքնին։ Շնորհակալություն, Տիկին Թանդրյան, շուտվանից սպառվել եք, անարդար է նաև մեր գործընկերների հետ կապված։ Չեմ լսում։ Չեմ կարող անշուն չդադար խոսեմ։ Վերջի միտքս ամփոփում եմ հետևյալով, հարգելի գործընկերներ։ Իրականում ես չգիտեմ ում տնտեսական մտքի արգասիքն է այս ռեֆորմը այսօր անել, բայց վստահ եմ, որ հակահեղափոխական ձեր սիրած ուժերի կողմից շնորհակալական նամակ են ստացել, որովհետև չգիտեմ ոնց կարելի էր անել գրչի մեկ հարվածով 500,000 մարդ դարձնել հարկատու չեղած տեղը։ Սա էլ եք դուք, և երբ որ կգա ժամանակը, հիշեք այսօրը, որ ես ձեզ այս մասին զգուշացրել եմ։